needs a man. Yes.
gnjeva mi najzakunura, jemi jel gri, jemi voli sma, jemi arnekce za smacu zderagotus. Jebat, mek carajkes ku jeb abadac jalpski kez, ararat skaču zais. Voč snjuta sura maštelo, jeb voč za smacu zderagotus amvanelo, ajl ararat san šansu tačikov. Horovirat arace cel, zbazukasko mjaci morti teret me, Isus Hristos. Uremenen gal, sajic arac mirot, je vortnja, je v srpja salini laržami, je v koči, a stvaca inšan, je pačar, je krpakucjan, hamagojškanucjan, od je vortvojevo, kuj srpajšem je mišnjena vidjans, a videlica me, haucju na menecu. Oh!
Ուշեույ սավատացելոց Քրիստոս աստված մեր բախտյա, բախտանյա եւ օրդյա ժողովուրդս, որ գումարյա են աստուտովանյա սուրբ եւ պատրագա խաչել կոյի խաղաղության, հրկյա ազատյա հերևելի եւ աներևույթ թշնամբույն արժանամորյա գողության պարամորել սկեզ թոր եւ ծուր կոգվույն այժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդելի ծամեն։ Աստված օրդնի, առաջնորդի, պահապան լինի ձեզ, ձեր բարի գործերը պտղավորի։ Մեր օրդությունը եւ գնահատանքը նրանց, որոնք եկեղեցին ծաղկեցնում են, բարեզարդում են իբարս հավատացելուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Ամեն։ Օրդնյալ երերուկի շնորհացում փոքվույն, երդայք խաղաղությամբ եւ Տեր Հիսուս երիցի ձեզ ընդամենեսյանը։ Ամեն։ Ամեն։ Քրիստոս արյավի մերելոց։ Որ արյավությունը Քրիստոսի։ Ձեզ մեզ մեծ ավետիս։ Ամեն։ Սիրելի ժողովուրդ, հիմա կարող ենք գալ մտնել սրբազանոցից հետո սրբապատկերները համբուրել, քաջ ճանաչանքուրել եւ ստանալ օրդությունն ու բարեխոսությունը մեր սրբերի։